այդ շրջանավարտներ, ողջունում եմ ձեզ։ Բարձրույթ պարոն Վարչապետ։ Վարչապետ Բոգնդապետ Արուստամյանը ներկայացել է ավարտական փաստաթղթեր և սպայական դաշույն ստանալու համար։ Հարևան Հայաստան Հանրապետության։ Կանև շար։ Կսում է։ Հարևան Հայաստանի Հանրապետության։ Լեյցերանց մարտի ավարտական փաստաթղթեր և սպայական դաշույն ստանալու համար Հարևան Հայաստան Հանրապետության։ Շնորհավոր։ Ավարտելով Հայաստանի Հանրապետության ռազմաուսումնական հաստատությունները, այսօր սպայական ուսադիրներ գրելու պատին արժանացան և ձևավորված ավանդույթի համաձայն հանդիսավոր պայմաններում նրանց ավարտական վկայականը։ Դրոշակագիրներ, Եվիզեր տեղերի քայլով, Հավարություն մեկ գծայրի, ավասարություն դեպի աչ։ Thank you.